Նորա Իրսուքյանը Գյումրիից է, 4 ամիս էր մնացել զորացրվելուն, երբ պատերազմը սկսվեց։ Ընտանիքի միակ զավակն է, պատերազմի 7-րդ օրը վիրավորվել է, բեկորային վնասվածք է ստացել։ Հետո անցել ամենատարբեր բժշկական կենտրոններով, երկարատև պրոցեդուրաներով, որպեսզի քայլել կարողանա։ Նորայրին կարող եք ինտերիերի դիզայների աշխատանք առաջարկել։ Նա վերջերս է ավարտել Art House ուսումնական կենտրոնի ինտերիերի դիզայն դասընթացները։ Մարդ ունենա իր կամքի ուժը սեպական կամ բանը, որ հետաքրքրությունն ունենա, կոպիտած, այսպես սեմելիքի դմծնե այդ ամեն ինչի մեջ, տեսնի որից հետո ու արդեն սկսե ինքն իր մեջը ցանկությունը բավարարել ու առաջ էր տալ։ Եթե ես ինչ-որ մի տեղը մ աշխատանքի ընդունվիմ, կենեմ այն բարձր, այն ինչ-որ ընձիկը վերաբերվի բարձր մագաղտակի վրա։ Մերի Հարությունյանը հրուշակագործ է, երբ խնդրեցինք ներկայանալ, ասաց Բաղդասար Ղարիբյանի մայրը։ Մերի որդին կամավորագրվել է, զոհվել է Արցախյան պատերազմում։ Իրան ոչ մեկ չկարացավ կանգնացնի, ոչ ես, ոչ իր հայրը։ Ինքը մի ուրիշ տոնով ասաց. Մամա ջան, չես ուզում ես հերոսի մամա դառնամ։ Ես ասացի, չէ տղես, ես չեմ ուզում, առանց դա ես հպարտ եմ, որ ես քո մայրն եմ, ես չեմ ուզում հերոսի մամա դառնամ։ Չգիտեմ դրանով ինչ էր ինքը ուզում ասել, ինչ էր ուզում հասկացնել, արդյոք ինքը գիտեր, որ գնալու է ու հետ չգա, չեմ կարողանում այդ բառն ասեմ, բայց ինքը գիտեր ուր է գնում։ Կարող եք փնտրել Facebook-ում ու Instagram-ում Մերի Խոհանոց էջը ու տորթեր թխվածքներ պատվիրել։ Տանից էլ են լինում պատվերներ, մեկը մյուսով բարեկամի տուն ենք տանում խմորեղեններ, կամ ասենք ինչ-որ առիթին ծննդյան տորթեր ենք նվիրում և այդպես հայթայթում ենք հաճախորդներ։ Մերի Հարությունյանին, Նորա Իրսուքյանին, պատերազմից տուժած այլ ընտանիքների անդամների աղվերանային հրավիրել եկեղեցիների համաշխարհային խորհրդի Հայաստանյան կլոր սեղան հիմնադրամը և Gateway Հայաստան բարեգործական հասարակական կազմակերպությունը։ Այս կառույցների ֆինանսական աջակցությամբ Art House ուսումնական կենտրոնը դասընթացներ է անցկացրել պատերազմից տուժած ընտանիքների անդամների համար։ Ծրագիրը կոչվում է «Նոր ճանապարհ պատերազմից տուժած ընտանիքներին», որդի, ամուսին, հայր կորցրած մարդիկ են այստեղ, անհետ կորածների, վիրավորների, ընտանիքների անդամներ, նաև պատերազմի մասնակիցներ կան։ Նախաձեռնողները և գաղափարի աջակիցները ճանաչել են բացահայտել ներկաների կարողություններն ու զբաղվածության հնարավորություն գտնել նրանց համար։ Ներկաներին օրհնեց ու ողջույնի խոսք ասաց հայ առաքելական եկեղեցու Կոտայքի թեմի առաջնորդ Առաքել արքեպիսկոպոս Քարամյանը։ Սրբազանն իր գնահատանքը հայտնեց այս ձեռնարկի մասնակիցներին, որ պատերազմից տուժած ընտանիքների կողքին են։ Գլուխ են խոնարհում նրանց շիրիմների առաջ, ովքեր չկան, նաև աղոտում ամենակարողասուն, որ նրանց հոգիները երկրի արկայության մեջ լինի։ Բայց եթե մենակ այսքանով մենք բավարարվենք, կարծեմ արժանին մատուցած չենք լինի ընկած զինվորների հիշատակին։ Գործնական քայլեր է պետք և փառք Աստծո, որ կան արդեն ներկայ են, գիտենք, երբ որ մարդը գտնում է աշխատանք, զբաղվում է իր աշխատանքով և աշխատանքը սիրում է, ինքը մի քիչ սփոփում է, ինձ թվում է այս ծրագիրը այդ իմաստով շատ կարևոր է։ Համապարփակ համայնքային զարգացում և դիակոնիա, կարողությունների զարգացում, արտակարգ իրավիճակների արձագանքում, այս խնդիրներն է իր առջև դրել եկեղեցիների համաշխարհային խորհրդի Հայաստանյան միջեկեղեցական բարեգործական կլոր սեղան հիմնադրամը և դրանք իրականացնում է համագործակցելով եկեղեցական կառույցների հասարակական կազմակերպությունների հետ։ Դուրս պետք է նաև աջակցել, որ ընտանիքները մի տեսակ յուրովի վերգտնեն իրենց ու վերականգնվեն։ Ու սոցիալական աջակցությունից զատ մտածում ենք արդեն զարգացման ծրագրերի մասին։ Այդ զարգացման ծրագրերի և գաղափարների շրջանակներում աղել, կոնտեքստում աղել, որ ծրագիրը կյանքի կոչվեց։ Երբ որ մեզ Art House-ը դիմեց գաղափարով, մտածեցինք, որ շատ լավ միտք է, որ մենք օգնենք պատերազմից տուժած կանանց կամ ընտանիքների անդամներին որևէ մի մասնագիտություն ձեռք բերելու և ինչու՞ չէ արդեն գիտելիքները կիրառելու, սեփական նախաձեռնություններ ցուցաբերելու և գործ դնելու, և այսօր մենք իմացանք շատ մեծ ուրախությամբ, որ որոշ շրջանավարտները արդեն կյանքի են կոչել իրենց գաղափարները։
Գետֆայ Հայաստան բարեկորցական հասարակական կազմակերպությունը նույնպես սիրով է մասնակցել նոր ճանապարհ պատերազմից տուժած ընտանիքներին ծրագրին։ Առաջինը երևիտի նաև հոգեբանական խնդիր էինք մենք լուծում, որովհետև նրանց պետք էր ուղղակի տնից դուրս գալ։ Իսկ հետո արդեն իհարկե զբաղվածություն ապահովել, որովհետև այն տղաները, ովքեր այլևս մեզ հետ չեն, կարող էին նաև լինել տնտեսապես ապահովել իրենց ընտանիքներին։ Օտար լեզուներ, ծրագրավորում, ինտերիերի դիզայն, հագուստի մոդելավորում, խոհարարություն, վարսավիրություն, մատնահարդարում ու դիմահարդարում։ Պահանջված մասնագետներին հրավիրել ու դասընթացները կազմակերպել է Art House ուսումնական կենտրոնը։ Դասընթացներին մասնակցել է պատերազմից տուժած ընտանիքների թվով 58 անդամ, 2 տասնյակից ավելի մասնակից արդեն աշխատանք է գտել։ Աննա Թամրազյան, Հարություն Տոլանյան, Եկեղեցական կյանք։